Մեծարքո Հայաստանի Հանրապետության վարչապետ, հարկարժան պետական քաղաքական այրեր, հարգելի հյուրեր, սիրելի ընկերներ եւ ընկերուհիներ, բարի երեկո. Շնորհակալություն բոլորիդ, որ ներկա եք այսօր Դամգավար ազատական կուսակցության բանզալի 100-ամյակի մեր մեզի հետ տոնելու. 100 տարի առաջ 1921-ին հայ ժողովրդին ծոցեն ձնավ Դամգավար ազատական կուսակցությունը իր առաջնակարգ նպատակները ժամանակի ժամանակ փոխվեցան, բայց իր բուն նպատակ ունենալով միշտ կորձել հայ ազգի բարիքին, հայրենիքի բարօրության եւ պարգավաճման համար եւ դեր տանալու սփյուռքի հայության առաջնորդելու սփյուռքը եւ հայաբավական եւ հայության իրավունքները պաշտպանելու համար։ Իսկ այսօր հայրենիքի ապահովությունը եւ անվտանգությունը մեծագույն մարդահրավերն է մեր եւ հայ ժողովրդին։ Այսօրվա դոնալդակարության վայրի ընտրությունը բադահական չէ։ Միշտ ժողովրդավարական հավատացող Ռամգավար ազատական կուսակցության համար հատուկ նշանակություն ունի իր 100-ամյակը նշել ժողովրդավարության օրան համարվող Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի այս պատմական շրջափակի մեջ։ Մենք գահավադանք, որ քերակուն արժեքը հայրենիքն ու հայրենի պետականությունն են, իսկ սփյուռքը անոր հզոր հենարանը։ Հետևաբար Ռամգավար ազատական կուսակցություն եղած է միշտ պատրաստ եւ դառնալու միշտ պատրաստ է դառնալու հայրենի իշխանություններուն ապահով եւ հզոր հենարանը ու կործագիծը սփյուռքի մեջ։ Գեցե հայ ժողովուրդը, գեցե Հայաստանի Հանրապետությունը, գեցե Արցախի Հանրապետությունը, գեցե Ռամգավար ազգական կուսակցությունը։ Պարոն Խարաբյան, խնդրում ենք մեկ վայրկյան մնալ բեմում, ձերի բարեկամներ, իսկ այժմ ողջույնի խոսքի համար եւ պետական պարգև հանձնելու համար բեմարթակ եմ հրավիրում Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանին։ Հիմք ընդունելով վարչապետի միջնորդությունը, երկարամյա հայրենանվեր գործունեության համար Ռամգավար ազատական կուսակցության կենտրոնական վարչության ատենապետ Միքայել Նուպարի Խարաբյանին պարգևատրել երախտագիտության մեդալով Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյան։